Փաշինյանի պատկերացումներով պետք է հետեւյալը տեղի ունենա։ Հայաստանի տնտեսությունը, որը մեծապես կախված է ԵԱՏՄ անդամությունից եւ դրանից եկող առավելություններից, ողջույններս նախագահ Սարգսյանի կայացրած որոշմանը ԵԱՏՄ, այն ժամանակ դեռևս Մաքսային միության անդամության հետ կապված, որը մի գիշերվա մեջ որոշում չի եղել, եղել է կշռադատված որոշում, տեղյակ են եղել մեր բոլոր գործընկերները, ու դրա արդյունքում ա որ Փաշինյանը կարողանում է հիմա մասամբ նկարել, իսկ մասամբ իրականում ցույց տալ տնտեսական աճ, առանձին պատմություն։ Հիմա, եթե այս կառույցը գիտի, որ Հայաստանի տնտեսության համար շատ կարևոր է ԵԱՏՄ անդամությունը, ԵԱՏՄ անդամությունից եկող առավելությունները եւ հնարավորությունները, դրանով է մեր պետական բյուջեն զգալիորեն սնվում, սխալ բառ, բայց ամենապես մուտքերը զգալիորեն պայմանավորված են դրանով։ Ու դու հայտարարում ես, որ դու գնում ես ուրիշ կառույց։ Զարմանալի չի, չէ՞ որ այս կառույցում կասեն, օքեյ, գնում ես, դա քո գործն է, բայց արի հիմիկվանից գնա։ Դա հնարավոր չի, որ որևէ դեպքում այդ նմանօրինակ ձևակերպումը երկար շարունակվի։